մեր ընդդիմադիր գործընկերները իրենց բնորոշ խոսում փախնում վիճակում էին, ես ուզում էի պատասխանել, բայց այնուամենայնիվ մի բառ ասեմ պարոն Քոչարյանին, որ կապրենք 2026-ին, կտեսնենք որտեղ կլինեք դուք, որտեղ կլինենք մենք, որտեղ կլինեն մեր պարզ ճակատները, որտեղ ձեր ամոթից թաքնված դեմքերը։ Այսօրվա կարծես ամենաշոշափվող թեման մանկապարտեզներն էր, ամենա խնդրահարույց, հա, թեման Երևանի, որը բոլոր ժամանակներում է։ Խոսեցինք վաճառված մանկապարտեզներից, մարդիկ եղան, որոնք ետ վերադարձնելուց խոսեցին, բայց ըստ իս դրանք վաղուց արդեն անհնար են վերադարձվել, որովհետև դրանց գրեթե մեծ մասը արդեն բնակեցված են մարդկանցով, սեփականաշնորհված են կտոր-կտոր առանձին մարդկանցով ու դառել են բնակելի շենքեր։ Հետևաբար, ուզում եմ կոչով դիմել նախկին երեք նախագահներին։ Նիկոլ Փաշինյանը ընտրվելուց հետո հրաժարվեց ապագայում իրեն հատկացվելիք կառավարական առանձնատնից։ Երեք նախագահների առանձնատները կարող են դառնալ մանկական քաղաքներ։ Առաջարկում եմ երեք նախկին նախագահներին նվիրել Երևանի ապագա ներկա բալիկներին իրենց առանձնատները, որը կծառայի երևանցին երեխաներին որպես մանկական քաղաքներ։ Շնորհակալություն։ Իհարկե վստահ եմ, որ չեն անելու, բայց դե։ Շնորհակալ եմ։